Շատ կարևոր եկաք տաղավար, մի քանի թեմաներ եք առանձնացրել, խնդրեմ ինչ որ հարցից կուզեք սկսել, չնայած վերջերս կայացավ Հայաստան Դաշինքի մեծ համագումարը, որտեղ նախագահ Ռոբերտ Քոչարյանը հստակ հայտարարեց, որ գալով իշխանության ինչ պատասխանատվության են սրանք ենթարկվելու մեր զավակներին տանելով մահվան, Արցախը ուրանալով, խնդրեմ։ Շնորհակալ եմ ընձեռված հնարավորության համար։ Բարև հայրենակից։ Իսկապես արդեն երրորդ, չորրորդ օրն է, ամբողջ հանրապետություն ալեկոծվում է Հայաստան դաշինքի այդ համագումարից, համաժողովից, ով ինչպես ուզում է թող անվանի, այդ մեծ միջոցառումից։ Ես նախ պիտի օգտագործեմ պահը և շնորհակալություն հայտնեմ այդ ռեժիսորին, կազմակերպչին, ով այդպիսի չքնաղ տեսարաններ էր ընդգրկել այդ ամբողջ միջոցառման ժամանակ։ Ժողովուրդ, դա քո երկիրն է, դա քո Արարատ սարն է, կողքին փոքր Մասիսը, դա բիբլիական լեռն է, որը մեր ինքնության վկայագիրն է, դա բիբլիական այն լեռն է, որի վրա ոտք դնողը առաջին հերթին սարսուռ է զգում։ Այդ ապրումները ունեցել եմ ես և մի տեսակ կակազություն առաջացավ մոտս, որովհետև ես չէի պատկերացնում, որ ես արժանի դարձա այդ լեռան հողը տրորելու։ Մինչդեռ այս Արարատ սարով ինչպիսի այլանդակ ատելություն են ցանկանում մարդկանց մեջ ներարկել այս ՔՊԱ-ական որջի բնակիչները։ Արարատը մեր լեռն է, մեր ինքնության հավաստագիրը, մեր ինքնության առհավատչյան, և մենք պետք է ամեն օր այդ մասին չմոռանանք, որովհետև ով մոռանա, կկուրանա, ով իր անցյալ, իր արմատները մոռանա, պիտի որ կուրանա։ Այդպես չի կարելի, ինչպես սրանք են վայրահաչ տալիս։ Էս սրանց ինչ է եղել, որ, ինչ է եղել։ Ուտելիքը ձրի, ավտոբուսը ձրի, խայտառակությունն էլ ձրի, երգում են, պարում են, արտասանում են, չգիտեմ ինչ են անում, բայց կարևորը, որ լափում են։ Որևէ երկրի առաջնորդի մինչև հիմա տեսած կա՞ք եթերում ինչ-որ բան ուտի։ Սա չգիտեմ ինչով է ուտում, մենակ բերանով չի ուտում, աչքերով, հոնքերով, ոտքերով է ուտում անգամ, միայն թե ուտելիք լինի։ Այս վերջերս անընդհատ ինչ-որ նոր բաներ է ցույց տալիս, թե ինչպես է լափում։ Այ անկիրթ, այ անդաստիարակ, այ չմարդ պարզապես։ Բոլորն էլ ուտում են, բոլորն էլ կերածը մարսում են, բայց այնպես չեն լափում, ինչպես դու, որ շատ-շատերն ասեն՝ կուլ տվեցիր, բայց փորիցը դուրս չգա։ Դու ես ժողովրդի մեղքի տակ ես, մասնավորապես այն մասի, որոնք այնքան գիտակից չեն, որ քեզ զգան, որոնք այնքան կրթված չեն, որ քո այս այլանդակությունները, այս այլասերված գործողությունները կարողանան ճշգրիտ ընկալել ու հակադարձել։ Այն օրվա համագումարից հետո, ինչ ճիշտն է, ճիշտ է, ես արդեն քանի տարի, յոթերորդ տարին լրացավ, ութերորդ տարին, որ սպասում եմ, թե Քոչարյանը երբ պիտի դուրս գա ասպարեզ։ Ես այս հարթակը շատ եմ օգտագործել նրա մասին խոսելու։ Բայց այն օրվանից հետո մի ուրիշ գնահատական ստացավ անձամբ իմ աչքում։ Երբ որ մարդը, որի գործերը դեռ դատարանում են, վեցերորդ, յոթերորդ տարին է, նա դատարանում քաշքշուկների մեջ է, չեղած հոդվածով մարդկանց են դատում։ Ես քանի անգամ եմ ասել, ժողովուրդ, մի անգամ արի դատարան, հինգ-վեց հոգի ենք գնացողներս, այդպես չի կարելի։ Դուք ավելի շատ բամբասանքի եք ականջ դնում, ականջալուր լինում, քան ուզում եք ձեր աչքով, ձեր ականջով իմանալ, հասկանալ ով ով է։ Երբ որ նա ասաց, ես չեմ հանգստանա, մինչև այս չարիքը չպատժվի, ես մի առանձին հպարտություն զգացի, ինչ ճիշտն է, ճիշտ է, որովհետև Ֆրանսիայի հրապարակի այն վրանային պայքարի ժամանակ ես ինքս իրեն մեղադրեցի, որ պարոն Քոչարյան, այսօրվա այս իրավիճակը նաև ձեր սխալ նետած բումերանգի հետևանքն է։ Ինքը հարցրեց, ինչ էի նկատի ունեմ։ Ասացի, հիշեք, երբ որ դուք անցաք իշխանության գլուխ, մարդիկ կային, որ ձեզ մեղադրում էին, թե ինչու չպատժեցիք ՀՀШ-ի թալանչիներին։ Դուք այն ժամանակ պատասխանեցիք, մի բուռ ազգ ենք, որ սկսենք պատժելուց, ինչ կմնա տակը։ Ես ձեզ հասկացա, որովհետև ձեր իրավիճակն էլ այդքան լավ չէր, որտեղ դուք ժառանգել էիք ավերակված երկիր։ Մինչդեռ ՔՊ-ն ժառանգեց կամ զավթեց ծաղկուն մի հանրապետություն։ Դուք ժառանգել էիք, պարոն Քոչարյան, կործանված արդյունաբերություն, խեղճ ու կրակ գյուղատնտեսություն։ Դուք ժառանգել էիք չջեռուցվող դպրոցներ, դուք ժառանգել էիք ցուրտ դասասենյակներ, ցուրտ մանկապարտեզներ, եթե հնարավոր էր մանկապարտեզ կոչել։ Հիմա սրանք զահլա են տանում, պատրաստի վրա եկել նստել են, շատ շատերը չեն էլ հիշում, թե այդ մանկապարտեզները, այդ ճանապարհները, այդ արդյունաբերական կոմպլեքսները, գյուղատնտեսական առաջընթացը ինչի շնորհիվ կամ ում ժամանակ եղավ։ Ժողովուրդ, դու մեղք ես գործում, դու չես գնահատում այն հանճարեղ քաղաքական գործչին, որը այսօր կարծես երկնքից ընկած լինի բոլորիս համար։ Ես մեծադղորդ բառեր չեմ արտասանում։ Նա այդ անձնավորությունը, այսինքն խոսքը երկրորդ նախագահ պարոն Քոչարյանի մասին է։ Կարծեք երկնքից ընկած նվեր լինի այսօր մեզ համար։ Մենք պետք է նրա շուրջը համախմբվենք, նրան ջերմ վերաբերվենք, նրան հուսախաբ չանենք, որովհետև մարդը ինչքան էլ հզոր լինի, ինչքան էլ հանճարեղ լինի, մենակ չի կարող, նրան հենարան է հարկավոր, հենարան։ Ժողովուրդ, դու պիտի դառնաս նրա հենարանը, որովհետև մարդ, որը քաջատեղյակ է համաշխարհային անցուդարձին, լինի դա տնտեսական բնագավառը, լինի դիվանագիտական բնագավառը, լինի ռազմական բնագավառը, մարդ, որը պարզապես քաջատեղյակ է, մենք պարտավոր ենք անսալ նրա ձայնին։ Այն, որ ինքը ասաց, ես չեմ հանգստանա, մինչև այս չարիքը չպատժվի, ես երեկ լսում էի, այնեն մի հավ կա է առողջապահության նախարարի պորտֆելը ձեռքին, որին մի երկու անգամ ասել են, որ գնա պոդիում, նիհար կին ես, այնտեղ կարող է մրցանակ բերես։ Այդ ոչ ու փուչը, այդ անգրագետը կարելի ասել, կանգնած ասում է, թող հանգստացնող դեղեր ընդունի։ Այ հողս գլխիդ, այ հողս գլխիդ, էդ դու ես հա նրան դեղորայք մատնանշում։ Այ հիմար, դու էլ մի քիչ այնպիսի դեղեր ընդունիր, որ գոնե խելքդ ինչ-որ բան հասնի խոսելուց առաջ, մտածելու կարողություն ունենաս։ Այ հավ, ու այդ Նիկոլի էգերը բոլորը անխտիր։ Մեկը չկա մեջները մարդավարի, նորմալ, որովհետև այն լղարերի կատուն ինչքան ընկերուհի ուներ, բերեց խցկեց բոլոր ուժային կառույցներում, կառավարության պատասխանատու պոստերում և իբր թե ինքը հեռացել է։ Ես վիրավորվում եմ բոլոր նրանց կողմից, կլինեն լրագրողներ, կլինեն, չգիտեմ ովքեր, պաշտոնյաներ, թե ոչ, որ չեն ասում նրա նախկին կինը, այդ որտեղի կինն է, որտեղ է գրանցած, բերեք մտցրեք աչքս։ Այ մարդ, ես չեմ հասկանում, այդքան քծնելու կարիք ունեք, որ չեղած բանն եք ստեղծում։ Չի կարելի։ Աստծո ու հասարակության օրենքների դեմ մեղք եք գործում։ Չի կարելի։ Ես համոզված եմ, Քոչարյանը հաղթանակի դեպքում, իսկ դա բոլորիս ուսերին է ծանրացած, մենք բոլորս պարտավոր ենք դա անել։ Այս երկիրը նորից կհանի ճահճից, ինչպես 90 թվականների վերջում, երբ ժառանգեց ավերակված երկիր, իսկ թողեց շենացած երկիր, չմոռանանք։ Չմոռանանք, թողեց երկու հանրապետություն, թողեց երկու ռազմական բավարար լիարժեք զինված բանակ։ Ես չէ որ ասում եմ, մասնագետներն են ասել, օտար մասնագետներն են ասել, որ Անդրկովկասի ամենազորեղ բանակը դա հայկական բանակն է։ Ես հիմա երանի եմ տալիս այն ժամանակներին, երբ ես գնում էի, իմ պիեսները տանում էի մեր բանակի զորամասերը և այնտեղ բում էր բարձրանում հայրենասիրական թեմաներից։ Այսօր դպրոցներում արգելում են հայրենասիրությունից խոսել։ Ես միշտ ասել եմ, եթե նախկինների ժամանակ եղել է թալան, դա եղել է զուտ նյութի թալան, իսկ դուք թուրքական մզվածքներ, դուք թալանեցիք ոչ միայն նյութը, դուք թալանեցիք այս միամիտ մասսայի հավատը, հույսը, ոգին, հոգին, և նախկին թալանչիները չպատժվելով, ինչպես ասում են, բնակավայր ընտրեցին նրա թողած մյուս իշխանության ժամանակ, այնտեղ էլ լավ կարգավորվելուց հետո հանգրվանեցին այդ թուրքի լամուկ Նիկոլի թևերի տակ։ Բոլոր այն ժամանակվա 90-ական թվականների թալանչիները բոլորը Նիկոլի թիմում են հիմա, բոլորը անխտիր։ Եվ ես զարմանում եմ Աստծո համբերության վրա։ Գիտեք, Աստված շատ համբերող է, բայց նաև Աստված արդար է, վերջի վերջո արդարության սուրը երկնքում կշողա։ Հիշեք այս մասին։ Ու բոլոր այդ այլասերվածները, թալանչիները, բոլոր ոչ հայերը, իշխանությունը զավթած այլասերվածները պատասխան են տալու։ Երեկ չէ, առաջին օրը համացանցում լուր կար։ Ուրեմն որդեգրման են թույլ տվել միասեռականների։ Էս էլ ու պրծ, ինչպես կասեր դասականը։ Ժողովուրդ, 8 տարի առաջ Կամք հասարակական կազմակերպությունը, ավել ճիշտ նախաձեռնությունը, ներողություն, Վահագն Չախալյանի գլխավորությամբ մեկ տարուց ավել ստորագրահավաք արեց, կանխելով Ստամբուլյան կոնվենցիայի այդ վավերացման ընթացակարգը։ Մենք բնության բոլոր եղանակներին, կարկուտ է եղել, անձրև է եղել, շոգ է եղել, սառույցի վրա ենք կանգնած անցկացրել ամբողջ ձմեռը, թույլ չտվեցինք, որ վավերացվեր, որ այսօր սուս փուս միասեռականներին երեխա որդեգրելու թույլտվություն տան, բա դու ուր ես, ժողովուրդ, ուր է քո նամուսը։ Այդ երեխաները, որոնց տալիս են որդեգրման, էլի մեր երեխան է, բոլորինս է։ Այդ երեխաները մեղք չեն, ափսոս չեն։ Ինչ գիտեք, այդ երեխան ապագա տիեզերագնաց կլինի, թե կյանքեր փրկող բժիշկ։ Ինչու ես անտարբեր վերաբերվում։ Մինչև ե՞րբ պիտի դու համբերես այս այլասերված երևույթներին։ Այսօր հինգերորդ դասարաններում երեխային սովորեցնում են պահպանակ օգտագործել։ Էս է Նիկոլի բերած Հայաստանը։ Ու ծնողները լուռ ու մունջ հանդուրժում են այս բոլորը։ Քանի անգամ ես այս նույն հարթակից, ուրիշ լրատվամիջոցների հարթակներից ճչացել եմ, թե մի թույլ տվեք երեխաները այդ դասերին նստեն, մի թույլ տվեք, մի վճարեք այդ ախտեղություն համարվող, ներողություն, դասագիրք համարվող ախտեղության արժեքը, բայց ինչ, չգիտես ինչու, այսքան հլու-հնազանդ հարս եք դարձել ծնողներ։ Ձեզ մոտ ազգային պատկանելությունը մեռած է, ձեզ մոտ ազգային մտածելակերպը դադարել է գոյություն ունենալ։ Ո՞վ պիտի այս հարցերի մասին մտածի, եթե ոչ ժողովուրդը և առաջին հերթին ուսուցիչը։ Ես այսօր խղճում եմ բոլոր այն ուսուցիչներին, ովքեր վախենում են ծպտուն հանել։ Վայ, Նիկոլը կնեղանա։ Բայց ինչն է ավելի ցավալի, ոչ այնքան այն փաստը, որ շատ կան Նիկոլին ուղղակի ոտով, գլխով նվիրվածներ, այլև որ իբր թե Նիկոլին չեն ընդունում, բայց երեխաներին խարդախություն են սովորեցնում դասագրքերը սեղանի վրա կամ դարակում պահելու այդ անցքով։ Դուք ի՞նչ եք անում։ Այսօր երեխա է, վաղը մյուս օր կհասունանա, անեծքով կհիշի իր ուսուցչին, ով իրեն սուտ էր սովորեցնում։ Չէ՞ որ սուտը ծնվել է Նիկոլից։ Նիկոլը սուտ չի յուրացրել։ Սուտն է ծնվել Նիկոլից ու ՔՊ-ից։ Այլանդակությունն ու այլասերվածությունն է ծնվել Նիկոլի մտքերից, նրա մեղա-մեղա, ոնց անվանեմ ես գիրք, որին երդվել եմ մատով չեմ կպնելու, որտեւ դա կեղտ է, դա թույն է, դա վարակ է։ Բայց ժողովուրդ, այս գրքի գլուխներին ծանոթանալուց հետո, նրա մտքերին ծանոթանալուց հետո էլ մնացիր Նիկոլի սիրահար։ Էս ինչ խայտառակություն է։ Ես ուղղակի, ես ամաչում եմ, անկեղծ եմ ասում, ամաչում եմ։ Բագրատ Սրբազանին ինչքան մարդ չէ, պարզապես մոլորված կասեի, որ ասում են, մտածում են, թե Բագրատ Սրբազանը իշխանություն էր ուզում յուրացնել։ Իրա ինչ գործն ա խառնվել պետության գործերին, այդ ձեր տունը շինվի։ Պետություն կա, որ Բագրատ Սրբազանն էլ խառնվում է պետության գործերին։ Եթե պետություն ունենք, մեր պետական սահմանները ինչու են օտարի հսկողության տակ, ինչու են օտարի ոտքի տակ։ Եթե պետություն ունենք, ո՞ւր է մեր ազգային ինքնավստահությունը, ո՞ւր է մեր ազգային առաքելությունը։ Եթե պետություն ունենք, ո՞ւր է մեր ազգային պատմությունն ու մշակույթը, ո՞ւր է, ո՞վ պիտի այս մասին պատասխան տա։ Մենք այսօր պետություն չունենք, ունենք պետության իմիտացիա, որ անգրագետ, տհաս մասսային Նիկոլին հաջողվում է պարզապես անելով իրենով, անել իրենով և համոզել, որ պետությունը դա է, կառավարությունն էլ ինքն է, որ կա։ Ես արդեն մեկ անգամ օգտագործել եմ հարթակը ու ասել՝ այ փնթի շուն, քեզ նման մի փնթի էլ 16-րդ դարում կար Լյուդովիկոս, ներողություն, 14-րդ անվանումով, որից զզվում էին, որովհետև շան հոտ էր փչում վրայից։ Այ հիմա քեզնից շան հոտ է փչում։ Քեզնից հոտած շան, ավելի ճիշտ, հոտած շան հոտ է փչում, Նիկոլ, քեզնից, քո գաղափարներից, քո բերանը հենց բացում ես, օդն ապականվում է, որտեղ ոչ մի իմաստալից նախադասություն դու չես կարող արտասանել։ Գրողությամբ այդ պահին ես չեմ կարող ինձ զսպել։ Ասում եմ գրողությամբ։ Աստված տեսնի քո դատաստանը։ Ես չեմ պատկերացնում, որ քո մեջ մի կաթիլ արյուն լինի։ Ես կհրաժարվեմ իմ կենսագրությունից, եթե քո մեջ մի կաթիլ հայի արյուն հանկարծ ի հայտ գա, որտեւ դու, որտեւ քո ընկեցիկները, ՔՊ-ն հիմնականում ընկեցիկներով է լցված, որ մեկին հարց մեզ հայրնով է, ուզում ես իմանալ, ծագում չկա։ Չկա, օրինակ այն Ալեքսանյան Վահագնը։ Օրինակ, այն ուղտերի սովորույթներին այնպես հրաշալի վարժված Ալյոնան։ Մայրը թքող, ինքը թքող, այսինքն ինքն էլ թուքու մրից է ծնված։ ՔՊ-ում ցույց տվեք մի նորմալ մարդու, չկա։ Այդ ավտոբուսը, որ ցույց էին տալիս, ես մեկ-մեկ ինձ թվում էր, թե այն Ռուբեն Ռուբինյան կոչվող թրքասեր լամուկը, որ չի պարում, ուղղակի նստած է, ինձ մեկ-մեկ թվում է, թե նա մտածում է, լավ, էս երգել պարելով այն Անահիտ Ավանեսյանը, այ, այ քեզ բան, էս ինչի վրա եք էսքան ուրախ։ Մեկ-մեկ թվում է, թե այն, որոնք որ չեն պարում, նստած մտածում են, ոնց անենք, որ գլուխներս այս ավտոբուսից պրծացնենք։ Հաստատ այդպես են մտածում։ Կամ պարուհին, պարուհին, գլխավոր պարուհին չի պարում, մենակ վերընկած զղկտվում է։ Կամ դու, Նիկոլ ես, ինչ զահր ու զիբիլ ես, ավտոբուսի մեջ քեզ չհամապատասխանող գլխարկով ինչու ես նստած։ Հա՞։ Այդ գլխարկով փողոցում ես, այդ գլխարկով ավտոբուսի մեջ ես, այդ գլխարկով խժռում ես, այդ գլխարկով գնում ես աշխարհի այս ու այն երկիր։ Հերիք է խայտառակ լինենք, ժողովուրդ, էս կապելու խելառ է, կապելու գիժ է սա, հասկացեք։ Էլ ինչքան զուլում բերի երկրի գլխին, որ դու հասկանաս, որ չպիտի լռես։ Եվ ես ուզում եմ խոսքս ուղղել ոստիկանությանը։ Ներքին գործերի տիկին նախարար, արդարադատության տիկին նախարար, այդ որ խոսում եք, հայացքը այստեղ այնտեղ թափառելով, դուք գոնե ներքուստ ընդունում եք, որ դուք կեղծ եք, դուք խտացրած սուտ եք, դուք խտացրած անբարոյականություն եք, որտեղ ձեզ համար ազգ, պատիվ, հայրենիք գոյություն չունի, կա պաշտոն։ Դուք պաշտոնյա չեք, դուք պաշտոնամոլ եք, ուրիշ ոչ մի բան չեք։ Վաղը մյուս օր կանցնի, էս վիճակը կանցնի, հետո ոնց եք պատասխան տալու, բա հետո։ Ուզում եմ մի երկու խոսք ասել զորավարժությունների մասին։ Ուրեմն Ադրբեջանը, Թուրքիան, Իսրայելը զորավարժություններ են կատարում Հայաստանի սահմանների վրա, կարելի ասել։ Հես ոչխարը վեր ընկած թրիպ է գովերգում։ Էստեղ այնտեղ է վազում, լուսանկար է ձեռք բերում, լավ ասաց նախագահը, մեկ լուսանկարի համար փոխել հայրենիքը անբարոյականություն է։ Այդ լուսանկարը կարող է ազդել միայն տգետ, տհաս, անկիրթ մարդկանց վրա, որ ասեն՝ վայ, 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 տեսեք, Նիկոլը Թրամփի հետ լուսանկարված է։ Մի կապելու խելառել Թրամփն է, էլի։ Մարդասպան, կատարյալ։ Ինքը չէր, որ ասաց, եթե ես նախագահ լինեի, ռուս-ուկրաինական պատերազմը չէր լինի։ Այ որ անցնեմ իմ իշխանությանը, երկու օրում պատերազմը կկանգնեցնեմ։ Վաղուց տարին անցել է։ Վաղուց է անցել։ Քանի պատերազմ ես դու ինքդ բերել, պարոն Թրամփ։ Վաղ մյուս օր իմպիչմենտը քո կոկորտին կչոքի։ Դու կդառնաս Ամերիկայի պրեզիդենտներից երևի ամենաանփառունակը։ Դառնալու ես այդպիսին, որտեղ քեզ շպրտելու են դուրս, որովհետև դու ցանկանում ես երկիր կուլ տալ, Կանադայի կուլ տալ, Գրենլանդիա կուլ տալ, Մեքսիկա կուլ տալ, Իրան ես փորձում կուլ տալ։ Իրանը շատ ամուր ընկույզ է։ Քո ժանիքները չեն կարողանա Իրանին կուլ տալ։ Դու գիտես, երբ որ քո ղեկավարած երկիրը 250 տարին նոր պիտի տոնի, Իրանը 5000 տարվա պատմություն ու մշակույթ ունի։ Դա Ֆիրդուսու երկիրն է, Սաադիի երկիրն է, Խայամի երկիրն է։ Ժողովուրդ, դու քեզ այդքան անտեղյակ ու այդքան անբարո մի պահիր։ Իրանը մեր բարեկամ հարևանն է։ Իրանն էր, որ 90-ական թվականներին այդքան օգնության ձեռք մեկնեց։ Իրանի շնորհիվ էր, որ հայ-իրանական սահմանը մնաց անխաթար գոնե մինչև հիմա։ Իսկ հիմա ուզում է թրիփին նվիրել։ Ինչ թրիփ։ Ինչ թրիփ։ ԱՄՆ-ը գիշատիչ է, որը նայում է, երբ որ մի ավելի ախորժալի յուղոտ որս կա, այդ մեկը կիսատ կթողնի, նրա վրա կհարձակվի։ Այդպես որ մենք էլ այդ բախտին կարժանանանք, եթե դու հունիսին թողեցիր, որ այս արնախում ԿՊ-ն մնա իշխանության գլուխ։ Այնքան են լկտիացել, այնքան են, գիտեք, ներքոս զգացում եմ, որ իրենք շատ մտահոգ են հունիսի 7-ի կապակցությամբ, բայց ինչպես ժողովուրդն է ասում, կոտեր չեն ընկնում, աշխատում են տարածել այնպիսի տպավորություն, որ իրենք վստահ են իրենց հաղթանակի վրա։ Չէ, դուք չեք հաղթելու։ Ժողովուրդ, դուրս արի։ Հունիսի 7-ին մի մնա տանը, ով մնաց տանը, նա դավաճան է հայոց։ Նա ավելի վատն է, քան Մերուժան Արծրունին, քան Վասակ Սյունին։ Ով մնաց տանը հունիսի 7-ին, խոսքս անկարների մասին չի։ Խոսքս այն ծայրահեղ ծանր վիճակում գտնվողների մասին չէ։ Ով մնաց տանը, նա դավաճան է։ Պետք է դուրս գալ, պետք է գնալ, իր ձայնը իրացնել, իր պարտքը երկրի նկատմամբ, ազգի նկատմամբ կատարել, որպեսզի այս ծանր, այս թշվառ վիճակից մենք կարողանանք երկիրը դուրս բերել, կարողանանք երկիրը դուրս բերել ճաշից, դա մեր բոլորի պարտքն է։ Թող որևէ մեկը չասի, թե ինձնով է պայմանավորված։ Այո, բոլորով պայմանավորված է։ Այս ԿՊ-ն երկու օր առաջ նորից մի հայտարարություն արեց կառավարության մակարդակին։ Ներողություն եմ խնդրում, որ ես այդ բառը արտասանում եմ, որտեղ մենք կառավարություն չունենք, ունենք հավերի կոնգլոմերացիա, որովհետև եթե վարչապետի աթոռին այսպես զմրսվածը կանգնում ասում է կառավարությունը ես եմ, ով կհամարձակվի իմ դեմ դուրս գալ, ուրեմն այնտեղ կառավարություն չկա իրոք, հավեր են, հավեր ու ավանակներ։ Ես ուրիշ անուն չեմ գտնում։ Բա 14-15 նախարար կա իբր, այսինքն նախարարի աշխատավարձ ու պարգևավճար ստացողներ, ոչ թե նախարարներ։ Բա դրանցից մեկն ու մեկը չվիրավորվեց, որ ասի. «Մեծարգո վարչապետ, ինչպես թե կառավարությունը դուք եք, բա մենք»։ Գիտեք ինչից է որ չեն ասում, որովհետև ոչ մեկը ներքուստ նախարար չի, որովհետև սրանք չեն հասկանում, որ իրենց ձեռքն են վերցրել երկրի ճակատագիրը, ազգի ճակատագիրը և պատասխանատու են այդ ճակատագրի համար։ Դրա համար էլ սուսփուս նորահարսի նման սպասում են, թե էլի ով իրենց շաբաշ կտա, որ պարեն։ Սրանք էս ե՞րբ են դարձել այսպես հնազանդ։ Այսինքն, երկիրը վերածվել է Միապետության մեզ վրա խաբար չկա։ Սա, բայց միապետություն էլ չէ։ Օրինակ, ես կուզենայի այսպիսի թշվառ կառավարության, այսպիսի թշվառ ժողովրդավարության փոխարեն ունենայինք մի հատ բռունցք թագավոր, որի համար ազգը, երկիրը, հայրենիքը կլինեին ամենագլխավորը եւ նրա պաշտպանությունը ամենամեծ պարծանքը կլիներ, ոչ թե այս հիմարները իրենց մենակ լափելու համար են, մենակ լափելուց են հասկանում։ Ես չեմ կարող հիմա չհիշատակել իմ լավ բարեկամ, իմ լավ ընկերոջ, պայքարի իմ ընկերոջ Վահագն Չախալյանի անունը։ 8 տարի է ես ճանաչում եմ Վահագն Չախալյանին։ Մարդ, որը հանգիստ չունի, մարդ, որը 14 տարեկանից վրացական բանտի համ է տեսել, մարդ, որի մասին Սաակաշվիլին այն մյուս դեգեներատը, ներողություն եմ խնդրում օտար բառի համար, եթերում հայտարարեց, որ ինքը 3 թշնամի ունի՝ Պուտին, Իվանիշվիլի եւ Վահագն Չախալյան։ Վահագն Չախալյանը առողջական վիճակով սարսափելի վիճակի մեջ է գտնվում։ Նրան ցնցումների մեջ նախանցած հինգշաբթի օրը դատարանից տարան, այսօր նորից դատ է։ Ժողովուրդին չես մտածում, օրինակ, քո պետքը չի։ Քո պետքը չի, որ նրա անչափահաս երեխեքը աշխատող չունեն այս պահին։ Քո պետքը չի, որ քո լավագույն զավակներից մեկը արդեն 9-րդ ամիսն է գտնվում է անազատության մեջ։ Չնայած ինքը փակի մեջ էլ ավելի ազատ է, քան փողոցներում թափառող հարյուր հազարավորները, որոնց համար հայրենիք չկա, չկա հայի մշակույթ, չկա հայի իդեա, չկա հայի երազանք։ Մեր գերիներն ու անհետ կորածները, մեր դատապարտվածները Բաքվի բանտերում, մինչև ե՞րբ պիտի մնան այսպես անտեր։ Ժողովուրդին չես մտածում։ Օրինակ, մի քանի օր առաջ, երբ որ բժիշկներից մի երկու-երեքը բողոքեցին այդ 12 հազարանոց, 15 հազարանոց աշխատավարձի համար, ես զարմացա։ Այսինքն Արցախը կորավ, 1000 բժշկից գոնե մի հոգի չբողոքեց։ Խոսքը չի վերաբերում Տարոն Տոնոյանի նման բժիշկներին, Չարչյանի նման բժիշկներին, Արտավազդ, ազգանունը գուցե սխալվեմ, նրա նման բժիշկներին, ովքեր գաղափարական մարդիկ են նաև։ Բայց հենց աշխատավարձը ՔՊ-ն այսպես արեց, արթնացան, հիշեցին, որ իրենք երկրին օգուտ են տալիս, իրենք աշխատում են, իրենք ներդրում ունեն։ Բա Արցախը մի աշխատավարձ էլ չարժեր, հա։ Էն լույս է երկիրը, էն լույս Արցախը, մի աշխատավարձի չափ բովանդակություն չուներ, որ ժողովուրդ կուլ տվեցիր այս անպատվությունը։ Դու ես մեղավոր։ Դու, երբ որ Աղավնոն սկսեց հանձնել, այն ժամանակ, այդ դիմադրական շարժման ժամանակ, մեր փողոցներում պիտի ասեղ գցելու տեղ չլիներ։ Ոչ թե ոստիկանությունը ավելի շատ է, քան բողոքողները։ Եվ հետո այս ոճրագործների որջը երեկ չէ, առաջի օրն էր կարծեմ, կառավարության նիստում հայտարարեց, որ բարձրացնելու է դատավորների աշխատավարձը, պարգևավճարները։ Գետինը մտնեք։ Էս 8 տարի մենակ լափողների աշխատավարձն եք բարձրացնում, պարգևավճարն եք բարձրացնում։ Անցած կիսամյակի համար 25 թվականին է վերաբերում։ 3 միլիարդ է եղել պարգևավճարը Նույն 25 թվականի երկրորդ կիսամյակի համար նախատեսված է 4,6 հազար դրամ, 4 միլիարդ 600 հազար դրամ, որպեսզի լափեն ու ենթարկվեն Նիկոլին։ Երկիրը ո՞ւր կգնա այս ճանապարհով։ Ո՞ւր։ Ձեզ թվում է թուրքը, որ մտավ, տարբերակելու է, դատավոր է, ոստիկան է, ուսուցիչ է, փողոցը մաքրող է, նա չի տարբերակելու։ Նրա համար բոլորը մեկ են, հայ է, վերջ։ Դու պիտի տարբերակես, դու պիտի քեզ արժեք վերագրես, դու պիտի վիրավորվես, երբ որ քեզ բանի տեղ չեն դնում։ Բացացնեն, ասենք, Կարեն Ֆարխոյանի նման անհագուրդ ոչիլի պարգևավճարը։ Եթե ես իր երեսին ասած չլինեի, հիմա հաստատ չէի ասի։ Այդ չգիտեմ, ռոբոտ են սրանք, այն Սարգսյանը, որը իբր զբաղված է Քոչարյան դատելով, այ հոս ձեր գլխին։ Դուք ինչ քաշ ունեք, դուք ինչ գիտելիքներ ունեք, դուք ինչ եք տիրապետում օրենքներին։ Գետին են մտնեք, դա քիչ է ձեզ համար։ Հիմա էլ պարգևավճարներն է շատացնում դատավորների։ Հետո, իսկ ժողովուրդ, քո հերթը երբ կհասնի պարգևավճարը ստանալու, եթե այսպես գնա։ Դու կդառնաս 100-ամյա զառամ ծերունի, բայց քեզ մարդու տեղ դնելու ժամանակը երբեք չի գա քեզ համար, որովհետև հերթի կանգնածները գայլի ախորժակ ունեն, բորեն ու ավելի ճիշտ, բորեն ու ախորժակ ունեն, շան հոտառություն ունեն և պատրաստ են երկիր կուլ տալու, քեզ կուլ տալու, քեզ պատմության թատերաբեմից իջեցնելու։ Իսկ այս մասին ո՞վ պիտի մտածի, եթե ոչ դու։ Ես եմ շնորհակալ։